Արդեն 5 տարի մենք հրավիրում ենք անգլիացիներին, տարի 2 անգամ իրանք գալիս են, որակավորում են մեր ընդհանուր շների ստանդարտները եւ իհարկե հիացած են մեր գամպրով եւ ինձ էլի բախտ վիճակվեց անցյալ տարի անցնել ակրեդիտացիա մասնագետների մոտ, որոնք մեկը 78 տարեկան է, իսկ մյուսը 79, ուզեմ ասեմ, պատկերացեք ինչ մասնագետներ են, եւ սա անգլիսկի կենալ կլուբի վկայականն է, գրած է, որ Գաբրիելան Վիոլետան, որ ես այդ առարկաները նորից լսել եմ եւ քնություն եմ տվել, ստեղ Բոբ Բրանտոն, ես այդ, չգիտեմ դաժե ոնց ես պատմեմ, երկրորդ դեմքը, ինքը մտնում է տասնյակ լավագույն աշխարհի դատավորների մեջ, բայց նա եղել է ասիստենտ Բրանտոնի մոտ, լինելով այդ տարիքի մարդ, ստացել եմ այդպեսի որակավորում։ Սրանք ուղղակի կարամ ցույց տան, որ ընդհանրապես էլի ոնց որ մենք հպարտանանք, ստացել եմ եւ Ռուսաստանի եւ Եվրոպայի ներդրումը կինոլոգիայի մեջ, եւ շատ իմ համար կարեւոր, շատ, ես այդպիսի բան չգիտեմ, ոնց ասեմ եւ ձեր միջոցով շնորհակալություն հայտնեմ, մեր ուրեմն բանկային համակարգի նախագահ Չզմաչյան Սամվել Արարատովիչի կողմից պարգևադրել եմ, չեմ բերել մեդալը հետս, Տիգրան Մեծի ոսկե ջրած մեդալով, որը տալիս են շատ հատուկ մարդկանց, եւ պատկերացեք, որ առաջի անգամ կյանքում, որ իմ աշխատանքը գնահատվեց, ես ինչ արել եմ, արել եմ ուղակի, որ պետք է արվի, ստացել եմ այդպիսի շնորհակալագիր, բայց էլ եմ վերագրում իմ ազգին, որովհետև նորից եմ շեշտում, ամեն մի հայը իր տեղում ինչ անում է, պետք է անի հանուն հայրենիքի։ Հիմա ասեմ մեր կինոլոգիայի ընդհանուր վիճակը եւ անցնենք մեր նվաճումների։ Հայաստանում արդեն 97 թվից, չնայած 74 թվից գործում է կազմակերպությունը, ոչ թե ես եմ գտնում, դա այդպես էլ կա, մենք առաջատար ենք այսօր վադրությամբ, եւ դա լավ է, որ իչոր մեկը պետք է միշտ առաջատար լինի, որ կարողանա իր հետևից տանի եւ մյուսներին, երիտասարդությունն է մեծանում արդեն եւ նոր մասնագետներ, բայց այսօր վադրությամբ մենք այնքան բան ենք անում կինոլոգիայի համար Հայաստանում, որ անգամ բացվում են նոր կազմակերպությունը, որ մեզ նայելով իրանք են ձգտում անեն ոչ թե ճիշտ, այլ որակով աշխատանք։ Մեր կազմակերպությունը 2010 թվականին մտել է միջազգային կազմակերպության մեջ, International Kennel Union, դա մեծ հաղթանակ այլի Հայաստանի համար, որովհետև, չգիտեմ, դա ուզում եք դուք լուսաբանեք թե ոչ, շատ երկրները անգամ ցավոք սրտի չգիտեն քարտեզում է երկիրը որտեղ է, դա շատ ցավալի է, եւ պատկերացեք, որ կինոլոգիան այնպիսի մի առարկան է, որ կարողանում ես իր միջոցով քո երկրի մասին շատ բան ասել, անգամ մի քիչ առաջ եմ վազում, դեկտեմբերի 6-ին էս տարի Ռուսաստանում եղել է աշխարհի գավաթ, որտեղ 10,000 մենակ, ոնց ասեմ, 10,000 մարդ սակոլնիկներում հավաքվել էին, որ այդ միջոցառումը տեսնեն, եւ 11 երկրից դատավորներ, որում եւ Հայաստանը ընդդեմս ինձ, եւ շատ հպարտ են, որ Գերմանիայից, Շվեդիայից, Անգլիայից, Լատվիայից, դե արդեն Եվրոպայա համարվում, Բելարուսները, Ուկրաինան, եւ մենք Հայաստանը կայինք, լիքը մարդ էր մոտիկանում, ասում էր, իսկ կարելի է մենք գանք Հայաստան տանելու գամպրիկին, ոչ թե ինքը ուղարկվի, դա արդեն մի մեծ քայլ է, որ իր միջոցով արդեն մարդիկ ճանաչում են եւ ուզում են գան մեր երկիր, իսկ գալով մենք մենակ շնող չենք սահմանափակում, չէ՞, որ մենք մեր կուլտուրան ենք ցույց տալի, մեր ադատները, եւ քանի որ արդեն ես ուզում եմ ամփոփեմ այդ Հայաստանի կինոլոգիայի վիճակը, պետք է ասեմ, որ կան կազմակերպություններ, որ այսօր անում են ցուցահանդեսներ, բայց հույսը դնում են դրսի եկած մասնակիցների վրա, որ այդքան ողջունելի չի, նու էլի թող գան, իսկ մեր կազմակերպությունը երբ որ անում է, մենք աշխատում ենք մեր տեղացի մարդկանց համար, որ իրանց ներգրավենք, իրանք զարգանան, առաջ գնան, որտեվ այն երկրները, որոնք գալիս են պատվիրակությունները մասնակցելու, իրանք ընդամենը գալիս են ստեղ տիտուլ ստանան, գնան, իրանց հետաքրքիր չի, որ ստեղ զարգանա, չզարգանա, որտեվ գալով ստեղ իրանք այդ տիտուլը, որ տանում են, ավտոմատ դառնում են եւ Հայաստանի
չեմպիոն։ Շատ բայց տիկին Վիոլետա, մենք իմացանք, որ Ռուսաստանում բացվել է Գամփրի, հայկական Գամփրի բուծարան։ Հայաստանում կա բուծարան, թե ոչ, եւ արդյոք Ռուսաստանում որ բացվել է այդ բուծարանը, Հայաստանը կամ մենք հայերս դրանից օգտվում ենք, շահում ենք, թե ոչ։ Ամենակարևորը ես ուզում եմ ասեմ այդ նոր միտքը առաջացել իմ մոտ, որ մենք հայերս ամեն մի ասպարեզում պետք է մի քիչ ավելի ճկուն լինենք եւ ավելի դիպլոմատ, չգիտեմ ինձ ճիշտ եք հասկանում թե ոչ։ Շատ անգամ մենք պետք է կարողանանք սովորենք որոշ երկրներից օգուտ քաղել, եւ ես կողմից, եւ այն կողմից։ Ես այդպես եմ ասում, դուք արդեն լուսաբանեք, ոնց հասկացաք իմ խոսքերը։ Այո, Ռուսաստանում առաջի անգամ բացվել է բուծարան օֆիցիալ, որը կոչվում է հայկական արյուց ուրարտուից։ Հայաստանում կան բուծարաններ, ես կարամ թվարկեմ, դա Մխիթար բուծարանն է, դա Վաղարշապատ բուծարանն է, White Gumper, Սպիտակ Gumper, Կարպատ, եւ միջալուց այդ սարերը, Կարպատները, որ ուկրաինացին հպարտանում են, պետք է ձեզ ասեմ, որ դա մեր հայկական բառն է, Կար եւ Պատ, որտեւ Ուկրաինայի երկիրը շատ մեծ պատմություն ունի հայ համայնքը այնտեղ ունի, եւ ունենալով ունենք այստեղ էլի Վանապ, դա Վանի հետ կապված, իսկ Ռուսաստանում որ բացվավ, դա գիտեք ինչքան մեծ նվաճում է, եւ մենք շատ կշահենք, որովհետեւ կինոլոգիայի ասպարեզում, ոնց որ եւ մնացած հարցերում, այդ երկիրը բավականին մեծ տարածք է զբաղացնում, եւ քանակը մասնագետների, ով որ եւ դուրս ու ներս անում, բավականին շատ է, եւ ամեն անգամ դա անպայման շեշտվելու է։ Հետո հիմա եկել է մի ժամանակ, որ արդեն մարդիկ հոգնել են արհեստական շներից, էդի ասեմ, որ դա շատ կարեւոր է։ Բոլորը գիտեք գերմանական հովվաշունը, բայց նա ստեղծվել է ընդամենը 200 տարի առաջ փո գնդապետ Շտեֆանից, որը գնացել է Թոշակի եւ զբաղվել է ստանալով մի քանի գերմանական հովաշներից, ստացել է գերմանական ավճարկա։ Դոբերմանը ստացվել է դոբերման ազգանունով գնդապետ, ուզում ասեմ, դա լավ բան են արել, բայց ամեն դեպս արհեստական են, շուտ են պարավում, հենց այդպես էլ պետք է ասեմ, հոդերի պրոբլեմ ունեն, որովհետև այն ինչ որ ստեղծված արհեստական ուշ թե շուտ ունի պրոբլեմներ, եւ հիմա երկիրը սկսել է մոլորակը հասկանալ, որ կան աբորիգեն շներ, endemic, դա նշանակում է բնիկ, որը ստեղծված է ոչ արհեստական, այլև բնական բնության կողմից, որի մեջ մտնում է եւ մեր հայկական գելխեղ գամփարը, որը մեր հայկական լեռնաշխարի հրաշքն է, շնորել է մեզ բնությունը Աստվածը, եւ այսօրվա դրությամբ այդ բուծարանը, որ բացվավ եւ դեկտեմբերի 6-ին, որ այդ գավաթը եղավ, 12 հատ գամփար ներկայացրել են Հայաստանը, դա եղել առաջի անգամ, որ այդպիսի մեծ քանակով, դժվար է շատ, մեծ են, խոշոր են, մի հատ փորձեք այդպիսի փոքրիկ շնիկին մարդիկ տանում են իրանց հետ, դժվարանում են, Ջավախքից տղաները մասնակցեցին, Գյումրից տղաները մասնակցեցին, ես ստեղից տարա դրոշ, տարա մեր ոնց ասեմ, նրան պատկերները, այդ բենարանը մաշտոցով սարքած, մեկ դուրս եկանք, մեծ ելույթ ունեցանք, այդ գամփրները կանգնած, հայկական դրոշը ոչ մի երկիր էլ չկազմակերպեց, բայց մենք կարողացանք լինելով ճկուն, այո, մի 10 րոպե ոնց որ այդ ցուցահանդեսի ժամանակ գողանանք այդ ժամանակը եւ ներկայանանք, պատկերացնում եք, որ դրոշը բարձացավ, ես այդքան, որ տեսնում եք ինչքան պինդ մարդ եմ, ոչ թե ես ուզվեցի, այլև ես ինչպիսի ապրումներ ունեցա, որտեվ կարևոր չի դու ինչ աշխատանքի բնույթով քո դրոշն ես բարձացնում, եւ բուլղարական TV-ին կար այնտեղ, իրանք ամբողջությամ դա լուսաբանել էին, լիքը հարցեր տվեցին, եւ մեզ հրավիրեցին հուլիս ամսին, այնտեղ լինելու է 7 օրվա Եվրոպայի չեմպիոնատ, անպայման խնդրեցին, որ Հայաստանը ներկայանա թիմով։ Շատ բարի, Տիկին Վիոլետա, հետ են գալիս Ռուսաստանում բացված բուծարանը։ Այո։ Դուք ասացիք, որ
հետաքրքրվում են գամպրով եւ ասում են գանք Հայաստանից վերցնենք հենց կոճոտներին։ Հիմա եթե Ռուսաստանում է բացվում, արդյոք Հայաստանի շահերը այդպես, ես հասկանում եմ, շատ լավ է որ գցում է, բայց արդյոք մենք կարող ենք մեր բրենդը ինքներս բուծել եւ վաճառել եւ հիմա Ռուսաստանից ձեռք կբերեն այդ գամպրներին։ Ուրեմն պետք է ձեզ բոլորին ասեմ, որ ստեր մենք էլի շատ խելոք գտնվեցինք, որտեւ Տդորենը Բուծարանի հայա, Հակոբյան Գագիկը, մեր գյումրեցինա, այդ էլ սաղ մտածված է արվել, մեծ ջանքեր ենք մենք տրամադրել, շատ ջերմ կապեր ունի Հայաստանի հետ, և այնպիսի մենք թղթաբանություն ենք հիմա վարում, որ դա բավականին պաշտպանված է, որպեսզի գամպրը դաջվածքա ստանում, միկրոչիպա ստանում, բոլորը ստանում են անհատական վկայական, որի մեջ գրանցված է, որ գամպրը դա Հայաստանի հարստությունն է, դա կատարվավ 2013 թվին, սեպտեմբերի 10-ին մեր բնապահպանության նախարարության կողմից, մենք ստացանք այդպիսի թուղթը, և անհատական այդ վկայականը տալիս է միայն ես իմ ստորագրությամբ, էլի եմ ասում, բոլորը դաջվածքով համարակալված են, ու ասեմ, պահել անընդհատ մի բան մենակ ներսում շատ սխալ է և բարդ է։ Մենք դրանով կարողացանք դուրս գանք մի ասպարեզ, որտեղ մեծ ռեկլամա բառը ես չեմ սխալ աստեղ ռեկլամա ասել, համենայն դեպս մենք կարողացանք ցուցադրենք այն, ինչ որ Հայաստան ունի, դա ոնց որ մենք ասենք, որ ինչի մենք կոնյակը վաճառում ենք դուրս։ Հիմա մենք փոխանակում ենք, կոնյակը վաճառում ենք Հայաստանից դուրս, մենք Հայաստանում ենք այն ստանում, հայկական խաղողից ենք այն ստանում, և նա շարունակում է մնալ հայկական բրենդը, այսինքն վաճառքը իրականացվում է այստեղից։ Տվյալ դեպքում գամփրը, որը եւս բրենդ է, ինչպես դուք ասացի, բրենդը ոչ թե ծակվել այստեղ է բուծվում, այստեղ է, այստեղից է առաքվում, այլ արդեն ինքը տարբեր երկրներում կարող է բուծվել և տարածվել։ Այս սա դուք ոնց եք հաշվարկել այս հանգամանքը։ Հաշվարկել ենք և նորից պետք է ասեմ, որ դա մի մեծ հաղթանակ է, դա ոնց որ մենք հիմա նորից վերադառնանք մի ցեղատեսակի, որ ասենք թե արգինտինսկի դոկ, որոնք համարում են իրանց ազգային, չգիտեմ, հերոս սարքեցին, որ 12 ցեղատեսակից ստացան մի հատ սպիտակ անկառավարելի շուն, բայց հպարտանում են։ Եվ եթե անգամ բուծում են Ամերիկայում, ասում են արգինտինսկի դոկ։ Ուզեմ ասեմ, որ տանգը չի սպառնում, որ մեր գամփը այլ երկրներում բուծվելուց հետո ինքը դադարի գրել այդ ոչ մի դեպքում գամփրի հատկանիշները։ Ոչ, հակառակը, ուզեմ ասեմ, որ դա ոչ թե ուրիշներն են բուծում արգինտինսկի դոկը, դա արգինտինացիները ստացան և հիմա ամբողջ աշխարհը զբաղվում է, ունեն և գրվում արգինտինսկի դոկ, և դրանով ավելի բարձացնում են և արգինտինսկը, ասում են, արգինտինսկը տանգո, արգինտինսկի դոկ և այլն։ Սրանից հետո, քանի որ էլի ղեկավարը հայ է և շատ ջերմ կապեր է, և ծնողները Հայաստանից են տարված, հակառակը մենք շատ ուրախ ենք, որ հիմա այնտեղ է դա տարածվում և հիմա Ամերիկայում էլ է դա տարածվում, և պետք է իմանան գամպրի մասին է, գամպրի մասին, և մենք շատ ուրախ ենք, որ հիմա աշխարհը կիմանա, որ դա ոչ թե այլ ազգի, տեսեք, երգիր չեմ ասում, այլ ազգի կենդանիներն են շնորված վերևից, այլև դա ունի հայկական ծագում, քանի որ մենք արդեն Նասուլիսը տվել ենք մի անգամ, և այսօր վկայականը ես չբերեցի, որ նույն բանը չկրկնեմ, դուք տեսեք, որ մենք ստացանք վկայական, որտեղ գրված է ծագումը Հայաստան, գրված չէ, դա պատմական Հայաստանն է, թե մեր Հայաստանը, այդ էլ էր մի տումնավոր արված, Հայաստան, որտեղ մենք համարում ենք Արարատից ենքոն, դա մեր Հայաստանն է, և այդ կենդանական աշխարը շնորված էր այդ լեռնաշխարին։ Ես պետք է դրա համար մի հատ հատուկ հիմա բան ձեզ ասեմ, դուք պատկերացրեք, որ կարելի է ուրիշ երկիր նվաճել տարբեր ձևերով, կարելի է բարբարոս ձևի քանդելով, ոնց որ քանդեցին 11 դարում մեր դվինը, և սկսվավ այդ բարբարոսների արշավը դեպի հայկական լեռնաշխարը, հիմա իրանք տենց նվաճում են Գերմանիան, Ֆրանսիան, բայց ցիվիլ ձևով, տարածվելով, բայց ես բազմիցս գրել եմ հոդվածներ, եթե նորից բերեմ գերմանական հովաշան վրա, որ Գերմանիան դա իմանա, եթե հիմա ընդեղ ապրելով մուսուլմանական ազգեր,
pahum în Iran bakerum, germanacan hovașum vorbes pahak, băi ce le asume germanacan. Iese sorvanit, ins vera pahum în Iran, ca se vorbea turcacan hovașum, dar turcei din în de pahum. Et inciu european vor merge, hohi mergeri endemic, inci vor merge unde uneing, e zaftez, uriș, azgci, șovut. Ce hamarum haikakan? Իսկ մենք պետք է համարենք, նույն ուսպեխով կարելի է խոսքնակ հովաշունը գերմանական աբարանում մի քանի տանիքներ, որ պայն ասենք դա աբարան ցեղատեսակ է։ Ես ինչի դա դեն շեշտեցի, որովհետև շատ անգամ ինձ Ռուսաստանից էլ են գրում, Ամերիկայից էլ են սկզբից գրում, բայց հիմա փոխվել է մոտեցումը, այո, որ հարցում են ինչու՞ն է տարբերությունը հայկական գամպրի և ասում են կանգալ։ Խնդրում են, որ դուք անպայման դա լուսաբան եք։ Այդպիսի ցեղատեսակ չկա։ Կանգալը դա քաղաքի անվանումն է, Մեր Սեբաստիայի քաղաքներից, որը իրանք վերանվանել են Սիվաս, Մեր Սեբաստիան։ Դա միշտ ճանաչվել է, որ այնտեղ եղել են տաք ջրեր, որտեղ մարդիկ գնացել են, բուժվել են, և 75% մինչև 15% ապրել են հայերը, որոնք և կոտորվել են, և որոշ տոկոսը կրոնն են փոխել, բայց ես միշտ ասում եմ, որ մահվան առաջը ոչ բոլորն են խիզախ, և մենք չենք կարա մեղադրենք, ու էլի իրանք են պահում մեր հայկական այդ կենդանիներին, բայց անունը մնում է, որ դա մերը չի, և ես այդպես ապացուցելով հոդվածներով կարողացա հասկացնեմ, որ դա շատ սխալ մոտեցում է, եթե ոնց որ մեր վանակատուն ապրում է միայն Վանալիճի արիալում, նա չի ապրում Տրապիզոնում, նա չի ապրում Մուշում, չէ, նա ապրում է, նա չի կարա լինի այլ ազգի, որտեղ միշտ մինչև 55-ի գրվել է հայկական կատուն։ Նույն վանակատուն որտեղ է գուցվում։ Գիտեք ինչ կա, հիմա ցավոք սրտի Ստամբուլում, համասարանում իրանք բացել են բաժամունք, դա էլ է միտումնավորված, և մեր վանակատվին բուծում են սովորական սպիտակ կատուների հետ կամ անգորայի հետ սպիտակ, որպեսզի այդ կարմիր ականջները և ոչ այդ գույնը ընդհանրապես դուրս գա, որ աշխարհը մոռանա տեսքը, բայց հիմա Հայաստանում կան ինտուզիաստներ, պահում են, շատ են, վերածնում դա ապրում, ճիշտ է, հարցը բավականին ժամանակ կտանի, այդ մեր գամպրի հարցով մենք 15 տարի մենակ գրել ենք ու գրել ենք, վանակատվի համար երևի այդքան էլ ժամանակ կպահանջվի, և որ դուք ասեցիք, քանի որ Ամերիկային էլ մենք հիմա ստեղ շեշտեցինք, գիտեք, ես ձեզ մի բան ասեմ, ոչ թե մեզ Ամերիկան պետք է որպես Ամերիկա, որ դուք ճիշտ հասկանաք, այլև դա շատ լավ է, որ այդ մայր ցամաքը սկսեց հետաքրքրվել, բավական չի, միջև անցյալ տարի անգամ այն հայ մեր տղաները, որոնք վախտին գնացել են իրանց հետ տարել և ուզեցել են մասնակցեն, գան իրանց ասում են միայն այն դեպքում, եթե կգրենք Կովկազյան Հովաշուն կամ Թուրքական Կարաբաշ, էլի դեն ցեղատեսակ չկա, դա նշանակում է սև գլուխ, դե կներեք, դա ցեղատեսակ չի, ցեղատեսակը դա հենց գելխեղդ, իր այդ որակավորումը և կոչվում է գամպր, ոնց որ շոտլանդական Հովաշուն կոլլի, կամ ֆրանսիական Հովաշուն բրիար, մեր հայկական գելխեղդ գամպր, դրա համար մեծատառով է գրվում, որովհետև դա իր անվանումն է, բայց 25 տարի Ամերիկուհի, լինելով ոչ հայ, արտակարգ մի հատ հոդված հրատարակեց, որը կոչեց, ես ռուսերեն ասեմ, որտեղ թարգմանությամբ մեզ հասավ, գինացի դարմյանսկիխ սաբակ, մեր հայկական քարտեզներով, և գրել է, որ և վրացիները, թող չնեղանան, և թուրքերը, և ռուսները միշտ գողացել են, ոչ թե եկել են, շալակել են, այլև մեր շների արյունը օգտագործելով, ստացել են այն, ինչ որ իրանց պետք է, լավացրել են իրանց ցեղատեսակները, բայց երբեք չեն շեշտել, և այդ կինը մեծ աշխատանք տարավ, և այս տարի, նոյեմբերի 8-ին առաջի անգամ մեծ ցուցահանդեսի ժամանակ, այնտեղ կա հին ակումբ, American Kennel Club, 6 գամպր մասնակցել են, որից բեկ անունով որձը և խորոտ անունով էքը, ստացել են բարձրագույն գնահատականներ, հետո իրանց հրավիրեցին դեկտեմբերի 11-ին նորից մասնակցել, 700 կիլոմետր մարդիկ տարել են, բավական չի, մեր ուղարկած տոհմագիրը
ունունեց ամերիկան եւ տվեց իրանց վկայական, ես ասացի որ կուղարկեմ, որ դուք էլ տեսնեք, որտե գրված է Armenian Wolfhound Gamper։ Այդ մեկ, երկրորդը տվել են այդ իրանց սերտիֆիկատները, որ այդ երկու շունը 6 շնից դարձել են չեմպիոն եւ գնահատականները։ Իրականում մի դատավորնա դատում ինչ որ մի խում։ Այնտեղ 6 դատավոր կային, ցուցահանդեսից հետո ցանկացել են ամեն մեկ առանձին գան, նայեն, որակավորեն եւ նամակ ստացանք, որ Ամերիկան պատրաստվում է 15 թվին ընդունել Gamper-ի ստանդարտը։ Պետք է ասեմ, որ սկզբից իրանք մի քիչ քիտը բարձր ասում են, որ իրանք պետք է գրեն, բայց մենք նամակ գրեցինք, որ մենք համ շնորհակալ ենք, համ լինելով, ոնց որ հիմա ասում են փոքր երկիր, ես դա ճակերտերով եմ ասում, մենք ի վիճակի ենք, ուժ ունենք, պետք է դատվենք, այնքան միջև դուք պետք է մեզ ստանդարտը ընդունեք, որտեղ էս է երկիրը Gamper-ի, ստեղից է ծագումը, ստանդարտը գոյություն ուներ, պապական եկել է, ուղղակի մեր կազմակերպությունը կարողացել է դա իմի բերի, գրագետ ձևի դա գրանցի եւ մատուցի երկրներին եւ 11 թվին ասել եմ քանի անգամ փետրվարին դա ընդունելի եղավ։ Նրա գողներն են հարցերում են համացում։ Ռուսաստանում ուրեմն սա պետք է մի քիչ երևի որ երկար չպատմեմ, ասեմ ձեզ, որ ցուցահանդեսների ժամանակ մասնակցում են 3 ամսեկանից իրավունք ունեն, 3-ից 6 ամսեկան կոչվում է բեբի դաս, հետո գնում են քոտոտներ 6-ից 9 ամսեկան, հետո 9-ից 18 պատենական եւ այդպես գնում է, եւ 3000 շուն է մասնակցում ընդհանրապես, որից 12-ը Gamper-եր, եւ լավագույն շները անցնում են մյուս փուլ, որը կոչվում է Best in Show, որտեղ արդեն ամենալավագույն շները, քոտոտները առանցին բեբի այդ դասում առաջի տեղը տարավ Gamper-ը, որը ընդամենը 5 ամսեկան էր, եւ ուղղակի դա իրոք ցնցվել ենք, որ չենք սպասում, չէ, սպասում ենք, որ ես ինքսել եմ մասնագետ, իրավունք չունեմ դատեմ իմ, բայց տեսնում ես, եւ դա շատ ողջունելի է, որ դա նկատեցին եւ տեսան։ Իսկ այդ 12 Gamper-ին դատում էր մի դատավորուհի, որը բավականին տարիքով մեծ է եւ մենք գիրք ունենք, որտեղ ինքը գրանցել է, որ դեր 76 թվին նա եկել էր Հայաստան եւ գանեն կհիշի, որ ստեղելի դու հյուրեր ունեի, որ Մազովերի ազգանուն էին շոշափում, դա եղել այն ժամանակ Սովետի միության Ալեքսանդր Պավլովիչ համար առաջի կինոլոգ, որ գնացել է Թուրքմենիա, Ղազախստան, Հայաստան, այդ երկրներին եւ ցավոք սրտի ամեն ինչ ամփոփել է Կովկասկայով չարկը։ Արմյանսկիցի գուզից դա շատ սխալ բան է, դուժվեց մեր հայկական գերխրեխտը, բայց այդ կինը ասեց, որ մենք երբ որ եկել էինք Հայաստան, չափուձև էինք անմասն, ու հիմա որ տեսնում, ասում եմ, ուզում եմ խորը շնորհակալություն հայտնել Հայաստան, որ դուք պահպանեցիք։ Իհարկե, մենք էլ ենք, մենք էլ ապրենք, բայց մի քիչ էլ մեզ օգնեց, որ հեռու ենք կենտրոններից, ավելի փակ մնացինք եւ կարողացանք պահպանենք։ Ռուսական թեման շարունակելով, այսպեսի հարց. Ռուսաստանում արդեն գիտեն հայկական Gamper-ին, թե դեռ նոր պետք է ծանոթանան։ Կարող է պատահել ռուսական, ռուս ազգը, ռուս ընտանիքները եւս ցանկանան Gamper-ին բահել։ Ծանոթ են արդեն, թե ոչ։ Այդպեսի ձեզ բան պատմեմ, ես դեկտեմբերի 5-ին մեկնեցի, որ գնամ դատեմ, դեկտեմբերի 3-ին ինձ հրավիրեց ռուսական դեսպանը տունը Հայաստանում, առանց ասելու թեման, ուղղակի ասացին, որ ուզում ենք ձեզ հրավիրենք 2.5 ժամ զրուցելուց հետո, իրանք իրանց MIDI համար առաջի տեղակալի աշխատողը պատվիրեց եւ մենք ստեղից տարանք Gamper աղջիկ։ Շատ ամբողջ аэроպորտը մեզ էր դիմավորում, ուզեմ ասեմ, այդքան արդեն գիտեն, դուք պատկերացեք ինչ մակարդակի վրա։ Եվ եթե դուք հիմա ինտերնետն էլ բացեք, ուղղակի հայկական Armenian Gamper խփեք, կտեսնեք ինչքան գալիս է ինֆորմացիա։ Այսօրվա դրությամբ ուրեմն Կրասնադարում արդեն կան շատ ստեղից տարած, Ստավրոպոլ, Խաբարովսկ, Պենզա, Մոսկվա, Կանադում, в Ամերիկա, այդ ուղղակի շեշտում եմ, Յարոսլավль, Նիժնին Նովգород, իսկ թվում է այդ մի տարի ու կես ու այդպեսի բում եղավ։
եւ ավելի արագ-արագ է հիմա։ Իսկ մեր ասուլիսներն էլ են նպաստում։ Հա, ավելի արագ, իհարկե Գայանե ջան, եւ ավարտեմ ռուսական թեման, ոնց որ սկզբից ասեցի մի քիչ մեզ գովանք, դա ուզեցի վերջում թողնեմ, բայց հիմա եմ ասում, հիմա Ռուսաստանը դուրս եկավ մի հատ առաջարկով, որ հին երկրները, որոնք ունեն հին ցեղատեսակներ, աբորիգեն, ոչ օնակ Աֆղանիստանը, գիտենք ունեն, Հայաստանը մեր գամպրը, մոնղոլները բանխար ունեն, թուրքմենը ունեն Ալաբայ եւ այլն եւ այլն, ով որ հին էլ եմ ասում, առաջարկում են աշխարհում ստեղծեն աբորիգեն շների ֆեդերացիա։ Եվ շատ զարմանալի էր իմ համար, որ զանգեցին ու առաջարկեցին, որ Հայաստանը լինի նախագահ, եւ ես լինեմ ղեկավար այդ մեծ կառույցի։ Գիտեք ինչ, իհարկե ես իմ մեջ ուժը զգում եմ, բայց այդքան չէ, որ ես կարողանամ արդեն այդ աստիճան ինձ զգամ, որ կարողանամ այդ երկրները միավորեմ, եւ ես մերժեցի։ Բայց կատարվավ մի բան, որ նամակ գրեցին եւ այդ թվարկած էր երկրները իրանց եւ Թուրքիան, որ միջև այդ չկար։ Պատկերացնում եք, որ ես ոչ թե հիմա համաձայնություն եմ տվել, ես նոր եմ եկել երեք, դուք զանգում եք, ես դեռ ճանապարհին եմ, մեկնել եմ, թղթաբանությունը հանձնել եմ, տվյալներս տվել եմ, ասել եմ, որ այո, ուզում եմ, որպեսզի ես իրավունք չունեմ, իրանց ասեմ, դրանք չպտի լինեն, բայց ես պտի լինեմ, որ կարողանամ ճիշտ պոլիտիկա վարեմ եւ հասկացնեմ, ոչ թե ոնց որ մենք հայերը սովոր ենք, որ ուղիղ, այլև մի քիչ ավելի աջ ու ձախ, այո, եւ տանեմ մեր հարցը առաջ, եւ ես կկարողանամ, որպեսզի մեզ հարգեն, եւ այնտեղ ինձ հրավիրեցին հայ համայք, ես երբեք չեմ եղել հայ համայքներում դուրսը, Կրասնադարի շրջանի Գելենջիկ քաղաքի համայքը, չգիտեմ դա թեմա էս դուսա, բայց պետք է ասեմ, որ այնքան հպարտացա, այդ ինչ կենտրոն էին սարքել, այդ ինչ երեխաներ են, արտասանում են, երկում են, սարկած էր հոգևոր սենյակ, որտեղ կարաս մոմ վառես, մի հատ Առաքելյան Գայան եկա, ինքը մի երաշտություն ա գրում, երեխեք էլ զբաղվում, սենյակը մեր, ասենք դա դրոշը դրած, շատ ոգևորվեցի, հարցեցի ինչով կարամ աջակցեմ, ասեցին, որ հայերենի լեզու դասատու ունենք, բայց շատ հեռու է կենտրոնը, դժվարանում են երեխաներին բերել, ասեցի, ես գնամ կխոսամ տնորենի հետ, կենտրոնական դպրոցի, եւ անմիջապես առավոտը գնացի, տնորենը չկար ուսմասվարի հետ, շատ լավ ողջունեցին, ասեցին, որ հարցը լուծել եք, հա, չեմ դեռ չեմ լուծել, հա, դեկտեմբերին անցավ Ամերիկա, նոյեմբերի 8-ին եւ դեկտեմբերի 11-ին դեկտեմբերի 6-ին աշխարհի գավաթ, եւ նույն էլի Մոսկվայում եղել է, իրանց կոչվում է գավաթ Մոսկվայի մերը, Кубок мэра города. Это ша престижный, եւ այնտեղ կային կառավարությունից մարդիկ, իմիջալյոց օգոր բերել է մեր վկայականը Գամփրի Հայաստան Սվիտենկո Ինա Յուրիևնա. Ինքը համդեպուտատ է, անձամբ բերել է Հայաստան վախտին եւ ներկայ ա եղել շատ ջերմ դաշտը այդ էնդեմիկ հանգարստես բան չգրեք, էնդեմիկ նշանակում է բնիկ, օրինակ մեր ծիրանը էնդեմիկ է, մեր վանակատուն էնդեմիկ է, ասեմ, դա ոչ թե գրանցեք, մենք ունենք Սևանա լճում մողես, որը ոչ մեկ աշխարհում չունի, էնդեմիկ, մեր հայկական մեղուն, արմյանսկե փչիլա, դա եղել է բոլոր մեղուների մաման պապան, իմանաք, մեր մուֆլոնը, իմացաք, դա էնդեմիկ, որը որ այդ հողի այդ ջրի ստեղծած, անպատճառ չէ դա գիտենք, դա է բուսաբանական աշխարհը, իսկ ինչ որ ելնում է մեր կազմակերպությանը, որը մեր կազմակերպությունը ստեղծվել է 1990, չէ խոսքը գնում ասոցիացիայի մասին, աբորիգեն, այս նոր եմ եկել, ես նոր եմ եկել, մենք հիմա մենք հիմա հանձնել ենք մինյուստը իրանց, այ նոր ենք հանձնել, ճիշտ ասած պետք է ասեմ, որ Հայաստանը փարկա Ռուսաստանի բյուրոկրատիայի, ասեմ, այնտեղ բավականին այդ этапները անցնում, այսօրվա դրությամբ կմտնի ուրեմն մոնղոլները, մոնղոլյան, Հայաստանը, Ղազախստանը, Ղրղստանը, Թուրքմենիան, Աֆղանիստանը, դե
Թուրքիան էլ է զայավ կանտովել, բայց դեռ կտեսնենք, կտեսնենք, այո, այդպես, իսկ երբ կստեղծվի, նու հույս ունենք, որ իրանց ժամկետը տենց են մեզ բացատրել, որ 30 օր դա ստուգվում է, հետո մեզ կկանչեն, ասենք թե այնտեղ ինչ որ ամեն ինչ ոնց որ թե ճիշտ են հանձնել, ուրեմն ամենաուշը իրանց փաթեթը պետք է 45 օրում մեզ արդեն հանձնեն, կնիկ ունենանք եւ նոր արդեն գնանք Մոսկվա, նույնը պետք է ստեղծվի, մողոլները հիմա ունեն ակումբ աբորիգեն, որ ստորագրվի եւ դառնա արդեն միջազգային կառույց, բայց եթե ես այդպես երանդով շարունակեմ, երևի շուտ Նավասաբակավոցտվա, դա Ֆեդերացիա աբորիգենного собаководства. Ասեմ. Դա պես այդ մրցույթի մասին։ Ուրեմն դա եղել է միջազգային իրանց Ամերիկայում ցուցահանդես, կոչվում է Կլուբ ռեդկիխ պարոտ։ Այդպես է իրանց անվանումը։ American Kennel Club, տենց կարա գրեք, հազվագյուտ ցեղատեսակների։ Դե նոյեմբերի 8-ին է եղել եւ հետո դեկտեմբերի 11-ին 6-ադ հայկական գամբրա մասնակցել հենց իր անվան հայկական գելխեղ, դա շատ կարեւոր է գամբր, կամ armenian wolfhound գամբր, որից երկու գամբրը ստացան չեմպիոնի կոչում, բայց իրանց մոտ ոնց որ մեզ մոտ չի, ստանում են միավորում միավորներ, պետք է 9 միավոր ստանան այդտեղ տարբեր մասնագետներից, եւ այդ բեկը եւ այդ խորոտը ստացան։ Ես թուրքը ձեզ կուղարկեմ, որ դուք տեսնեք եւ ճիշտ ասած մտածեցի, որ մի քիչ շատ կլինի ոնց որ թիթիզանալ, չգիտեմ ասել որքանով դա։ Մենք մյուս անգամ կուզենք, որ դուք թիթիզանաք բոլոր դեպքերում այդ շներով։ Հա, հարցեր կան, շարունակեք։ Ասեմ, շատ տակիր հարց է։ Ուրեմն առաջինը պետք է ասեմ, որ շատ արագ աճում են մեր բուծարանները Հայաստանում, այն մարդիկ, որոնք 40 տարի պապակ բուծել են, բայց կյանքում չեն մտածել, որ պետք է թղթաբանություն տետրի մեջ, սենց թերթիկների վրա գրանցում էին, բայց եթե խոսացնես, կարաս այդ ժամերով պատմի, որ այս սրահի հետ էսի սենց գույնը, էսի տերը, էսի ամեն ինչ գիտեն։ Հիմա հասկացան, որ արդեն այդ դարը անցավ, հարկավորը արդեն ունենալ, այո, եւ դիմում են մեր կազմակերպությունը, մենք էլ աջակցում ենք, գնում ենք ռայոններ, նայում ենք, որակավորում ենք թղթաբանություն եւ այլն եւ այլն։ Էդի արդեն շատ մեծ քայլ է, այդ մեկ։ Երկրորդը, հետաքրքրված է շատ Իսպանիան, շատ-շատ։ Շատ հետաքրքիր է, որ Անգլիան մեզ անդադ գրում է, բայց շատ ուրիշ մասնագետներ մեզ խորհուրդ են տալի գործ չունենալ այդ երկրի հետ, որտեղ ասում են իրանք մեծ ունակություն ունեն ամենից փչացնել։ Ու պետք է շատ զգուշ լինել։ Ռուսաստանը անսահման ուղակի օր ալինու, որ մենք 100-120 պատասխան հազիվ ենք հասնում պատասխանել։ Այս տարի մեծ հետաքրքրություն Գերմանիան ցուցաբերեց, Ուկրաինան բավական չի, որ շատ հետաքրքրվում է եւ ունեն բուծարաններ, մեկի անունը Չալո, դա ուկրաինացի են, որոնք 89 թվին ստեղի գնացած մեր հայերից այն ժամանակ գնել էին, իսկ մյուս ընտանիքը ամուսինը ծառայել է Արտաշատում, սիրահարվել էր ու երբ որ զորացրվել է, տարել է ստեղից, հետո էլ այդպես ձեռք ա բերել Չալո մեր հայկական, հա, ցավոք սրտի անունը իրանց բուծարանի Շամիր, որը չի համապատասխանում մեր հայկական անվանման, իրանք ինձ բացատրեցին, որ այն ժամանակ իրանց չեն տալի հնարավորություն, իսկ հիմա, որ արդեն ազատ երկիր են եւ վերջապես մեր այդ կապ հաստատեցին, իրանք ուզում են վերանվանում այդ բուծարանի անեն, ուզեմ ասեմ, ստատիստիկան այնպես է, որ այն մարդիկ, որոնք բազմացնում էին ոչ ճիշտ շատ անգամ եղանակներով, հիմա շատ ավելի գրագետ է ամեն ինչ, իսկ վաճառքի մասին, որ դուք հարց տվեցիք, հավատացեք, դա
ամենավերջի հարցն է, մենք հիմա ընդգած չենք, որ շուշուտ վաճառենք ոչ մի դեպքում։ Այո, անգամ լավագույն էքզեմպլյարներին պետք է անպայման մնան մեր երկրում, իսկ վաճառքը անհրաժեշտ է, որպեսզի բուծարանը կարողանա գոյություն պահպանել, որովհետև 10-12 ձագուկը բերում մայրը և մեծացնել շատ դժվար է, եթե պետք է հարցտակին չարժի չտա։ Այո, ասեմ, առաջինը մեր կազմակերպությունը շատ մեծ աջակցություն է ցուցաբերում և մասնագիտորեն, զարգացումը, նու առաջ գիտեք, պատկերացեք բակա, ասեք դե վզից կապած, այն անկյունում, հիմա արդեն այդպես չի, որ մտնում են, սարքած են կացարաններ, տաքացված, չնայած գամբրը չի վախենում եղանակից, էքը ի վիճակի է հողի մեջ ձագ բերի և ձմրանորով մեծացնի իր երեխեքին, և պետք է շեշտեմ, որ ունիկալ է մեր շունը, 14 տարեկան հասակում ոչ փչացած ատամում են, պատկերացնում եք դա ինչ նշանակում բնական ստեղծված էյակը։ Դեպքեր ունենք 17, 18, 19, որը շատ-շատ է դա մեծ շների համար, այն դեպքում, երբ որ խոշոր ցեղատեսակները 9 տարեկանում արդեն ծերանում են, բայց գամբրի համար 9 տարեկան դա նորմալ տարիք է։ Պատկերացեք, այսքան հարցերի մեջ դա մի հատ արտակարգ հարց էր, արտակարգ, միշտ է տրադիցիան մեր Հայաստանում կար, առաջ կային սովխոզներ, որտեղ շները ոչ թե մնացել են, աշխատել են և անգամ հետո թոշակ են ստացել, հիմա դե պարզ է, չկա սովխոզներ, անհատներ են, և միջև իրանք չհասկանան, որ 5-6 գամբր պետք է պահպանեն իրանց պոտը, նույն վիճակը կլինի, չեն ուզում, տեսնում ենք գյուղերով, անցել ենք, տեսել ենք, սովորական տուզիկներ, որը ոչ էլ կերակրում են, իրանց համար ընդեղ ենքան, որ հաչում է, որը շատ սխալ պալիտիկա է, գյուղացին մտացում է, որ մեծ շուն պահելը թանգ է, բայց որ 40-ատ, 100-ատ, ոչխարը գայլը մորթում, և եթե իրանք հաշվեն, իսկ այն մարդիկ, որոնք պահում են և խոսացնում ենք իրանց, ոչ մի կորուստ չենք տալի, որովհետև պահում են ընդհանրապես մեկ էկ և մի 5-ատ որձ, որտեղ էկը անում է համարյա 90% աշխատանքը, նա չի քնում, նա շրջում է, նա հետևում է, նա հաչում է, նա բարձացնում է որձին, իսկ իհարկե կռվում է արդեն որձը, և պետք է ասեմ, որ գայլի հետ ոչ բոլոր շներն են կռվում, եթե ինքը գելխեղտ է կոչվում, ուրեմն հենց նենց չի կոչվում, գայլը բավականին խորամանք, ուժեղ, խելացի կենթանի է, սարսափ առաջացնում, անգամ շունկը, որ մենակ նայվածքից գայլի կարա ուշագնաց լինի, և այդ գյուղերում շպվել ենք, պատասխանը սենց է, նվիրեք պահեն, բայց դա գիտեք ինչ կա, ճիշտ ասած, ես ասեմ ձեզ, ես միշտ ասում, որ ինձ Աստվածը պետք է շատ փոխտա, որ ես լինեի ալիգարխ միլիոնատեր մեծ սիրով, բայց ես քան տարիների ընթացքում ինչին, որ մենք հասել ենք, մենք ոչ մի անգամ, ոչ մեկից, ոչ խնդրել ենք և ոչ հովանավոր ենք, մենք մեր աշխատանքն ենք արել, և ինչ արել ենք, պարզ է, որ դա ձրի չի արվել, անգամ գնալ այդ երկրները և ելույթ ունենալ, վիդեոմատերիալ տանել, դա մեծ առելի աշխատանք է, ուրիշ բան, որ մենք կարանք աջակցենք այն գյուղացնել, որոնք հետաքրքրված են, գտնենք ինչ-ինչ ճանապարհներ կարելի է դա գտնել, որպեսզի իրանք սկսեն այդ ադաթը վերածնուն դապրի և կորուս չեն ունենա, պատճառ այն է, որ չեն ուզում ուղակի կերակրեն և պահեն, իսկ եթե ոչ շատ զուսպ շունա, ասեմ ձեզ, որ եթե դուք խոսացնեք մեր հին պապիկներին, որոնք պահել ենք, ասեն օրա եղել, որ չոբանը չի իջել ներքև, ասենք թե բացի 60-ից 84 լավաշից բան չի ունեցել, շունը բավարարվել է դրանով, և անգամ ուրիշ ցեղատեսակն էդ, որ համեմատում ես, տեսնում ես ինչքան ինքը զուսպ այդ հարցում, իրոք զուսպ է, և իրա դժվարը միջև 7-8 ամսեկան, երբ որ լավ աճ է,
Չնայած ինքը աճում է մինչև 3 տարեկան, հա աճում է, բայց այն հիմնական, իհարկե պետք է կերակրել, օրը 5-6 անգամ, որ ինքը ոսկրային սիստեմը, մկանային սիստեմը զարգանա ճիշտ, բայց դա լրիվ կփոխատուցվի. Չգիտեմ, բավարար էր պատասխանը. Ասեն, ուրեմն սենց է, Հայաստանի շրջանակներում մոտավորապես գինը միջին 240,000 դրամի, 270,000 դրամի կարգի, բայց դա խոսք է գնում տոհմային, որ 7 պորտ գամփր են, 1000 անգամ ստուգված, թուկը տված քնության, հիմա մեր համասարան ունի արտակարգ հնարավորություններ ԴՆԿ-ն ստուգելու, որ դա ոչ մի էդ խառնորդ չի, որտեղ շատ մարդիկ հիմա զբաղվում են. Ես սիրավունք չունեմ իրանց նեղացնեմ, բայց ասեմ, որ դա հայավարի չի, կներեք այդ բառի համար, որ մեր արտակարգ այդ կենթանուն, այդ շանը զույգում են ուրիշ ինչ-որ ցեղատեսակների հետ, որպեսզի ստանան, չգիտեմ ինչ աժդահամիշում, որը գնա մասնակցի կռիվների, որը ողջունելի չէ, որովհետև մեր հայկական գամբրը այնպիսի կառուցվածք ունի, մենակ իր հետևի ոտքերը նայում ես ասում ես, սա ոնց կարար Աստվածը ստեղծել, որտեվ եթե մենք նայենք ալաբայներին, իրանց ոտքերի կառուցվածքը համ մոտիկացրած է իրան, համ X-աբրազն է, որ ասում են, համ հոդերի պրոբլեմ ունեն, աչքերը կախ, իսկ գամբրը դա սարի շուն է, նա երբ որ կանգնում է, ոտքերը հետևի ուղեղ, լայն է կանգնած, որ սարում լավ կանգնի, լրիվ ձիկ, ոչ մի չկա ինչ-որ տենց երրորդ կոպը դուզ գա, տենց բան չկա, և որոշ մեր հայ տղամարդիկ բերում են դրսից, ես չգիտեմ ինչ ցեղատեսակ, որ ասեմ, և փչացնում են, և այդ արյունը պետք է մաքրվի, բայց հիմնական մեր պահողները շատ մոտիկանում են այդ հարցին ազգասիրելով, և այդ գրագետ, մենք էլ մեծ աշխատանք ենք տանում, գտնում, որ մեր լուման շատ մեծ է, որ մենք անգամ գյուղերում բացատրում ենք և մարդիկ ողջունում են, պեջ մեր այդ շան արյունը տանք ուրիշ ազգերին, որովհետև 27 թվից սկսած սովետը տարելա ու տարելա, ստեղծել են բուծարան, կոչվում էր կարմիր աստղ, Կրասնայ Զվիզդա, որտեղ օգտագործել են մեր գամբրին և տարել են ոնց, ասենք թե գնացքա գնացել, ստեղ ոսկի, մոլիբդեն չէ տարվելա, գնացքում պետք է լինեն պահակներ, զինվոր, էկոնոմի էին անում զինվորի վրա, բայց ստեղից գամփր էին տանում հիմնական էկ ու փոքրիկներին, և ընդեղ ստանում էին, ասենք թե Վաստոչնի Եվրոպեյսկա ավճարկա, Պրիլիվալի Կովկասկա, որ վերցնես որտեղից այդ, որտեղ որ տեսնում եք, որ խելացի աշունը կամ բռնել են մեր գյոզալ շանը, զույգել են Սեմբերնարը, ստացան Մոսկովսկա Ստարաժվայ, ոչ մեկի պեջ, որովհետև գոյություն ունի գենետիկորեն համընկնող, մենակ արտաքինը չէ, հետի ոնց որ և այլ ազգեր ամուսնանում են, թեկուզ երեխեքը սիրուն են, բայց պրոբլեմներ կա, մայրը ինչ կաթը տալիս է, երեխան այդ կողմն էլ գնում է, այդ էլ են ոնց որ պատտեքստով ասում, իսկ նույնը և կենդանական աշխարհում, իսկ գամփրը ունի, ոնց ասեմ, երկաթի ψυχիկա, արտակարգ, բերում են ցուցահանդես սարերից 20-40 հատ գամպր, դատավորները մտնում են, այդպեսի օրենք կա, դատավորը, եթե խոշոր շանը մոտիկանում է ատամը նայելու, հարկավորա կուլտուրը, հարցնես, կարելի է նայեմ, եթե տերը ասում է, չէ, ես ինքս ցուց ա տալի, եթե ասում է, սկզբից որ մտնում են, ասում են, ոյ, ասում ենք կարա հատ-հատ մոտիկանակ, երբ որ շունը դատավոր չի տեսել, սարից, դահլիճ, որտեղ սղում է, կանգնած են, ատամ են ստուգում, չգիտեմ, ստեղ են նայում, ձեռ են տալի, շոշափում են շունը հանգիստ, որովհետև ինքը չունի ագրեսիա մարդու նկատմամբ, նա այդպիսի ունի ψυχիկա, դա շատ ոչ, էլ չեմ ասում, դա հրաշքա, դա թագավոր է, գեղեցիկ, կառուցվածք, ամեն ինչ։ Վիոլետա, չնայած երկար էր մեր ասուլիսը, բայց մի հարցի եւս ուզում եմ շոշափել, երկու հարց ունեմ իրական, առաջինը, այս աբուրիգեն շնորհի ասոցիացիան, դուք ասցիք, որ Թուրքիան է մասնակցել, որ ինչ շնորհ է պատրաստվում մասնակցել Թուրքիան։ Թուրքիան ուրեմն պատրաստվում է մասնակցել այն շնորհ, որ երբ որ դուք տեսնեք, դա կանգնած է մեր գամփրը, ուղղակի ականջները չկտրած, իսկ մենք կտրում ենք ականջները,
Da, միշտ եղել է եւ մեզ ստանդարտում էլ կա։ Այսինքն Թուրքիան թուրքերը վիճարկում են, դա վիճարկում է եւ այո, 89 թվին իրանց աջակցեց էլի անգլիացիները, եղել է շատ հարուստ մարդ, որը այնտեղ որպես ոչ թե զինվոր, այլ գնդապետ ծառայել է, եւ երբ որ ծառայությունը ավարտվեց, երկու հատ շուն տարավ Անգլիա, եւ լինելով շատ հարուստ, շատ այնտեղ ընդունված է, ամեն մի երկրորդը լորդ ու գրաֆ է, ոնց որ եւ Վրաստանում, որին խոսացնես, մա տատիկս կնյազ էր։ Հա, ուրանք կարողացան գրանցեն որպես Անատոլիսկի Ղարաբաղ, բայց աշխարը չի մտածում, էդ էլ է Աստվածը դասավորեց, թե Անատոլիան ինչ է իրականում, եկեք մի հատ տեսնենք, դրա համար հիմա իրանք ամեն ինչ անում են, որ այդ Անատոլիսկի Ղարաբաղ բառը կանգալով փոխեն, բայց էլի մենք ունենք տեղ, բացատրում ենք, որ դա քաղաք է, կա, դա ցեղատեսակ չի, այսինքն այստեղ էլ է քաղաքական, այո, բայց հիմա ասեմ ինչ են իրանք սկսել արել, անել, իրանք հիմա զույգում են այդ շներին մաստիֆների հետ կամ գերմանական դոգի հետ, էլի դեղին գույնի սև մասկով, գերմանական դոգ, որը գերմանացները գողացել են Դանիայից, դա դացկի դոգ է, եւ ստանում են զռլամա մի հատ արելի շուն, որպեսզի դա լինի իրանց իբր թե ցեղատեսակ, բայց դա պարզ է, որ ոնց որ եւ իսպանսկի մաստիֆը, դա խնդրում եմ դուք կարաք ինտերնետում նայեք, իսպանսկի մաստիֆը, որ Իսպանիան հպարտանում է, իրականում 1383 թվին, չգիտեմ դուք գիտեք, որ մեր վերջի թագավորը Կիլիկիայի Լևոն 5-րդը եղել է, երբ որ իրան արդեն Կիլիկիան էլ գոյություն չունեցավ, իսպանական ինքը գնաց Ֆրանսիա, իսպանական թագավորը Խուանը իրան նվիրեց Մադրիդը, բայց այդպես էր գրված, որ նա չի կարող ժառանգ իր ժառանգներին, ինչ իր ծմահմա, եւ ինքը այնքան տարել է Հայաստանից, որտեղ միշտ այն ժամանակ անհրաժեշտ էր, շուն այն ժամանակ եւ պատերազմի համար, եւ տնտեսության համար, եւ հիմա որ կարդում ես իսպանական մաստիֆի պատմությունը, նայեք ոնց է գրված, ստեղծվել է տարբեր, չի նշվում, բայցովի, այդպես է գրած, շների եւ իսպանական շների, ինչ է, կանգնած է շունը, այս մասը կախված է, որ սենց լավ մի հատ ձգեք, պոստը վերև, մեր գամբրը, այո, սև մռթով, մամուժներով, դա ինչի եմ ես այդպես մանրամաս պատմում, բայց երբ որ մենք դա ասում ենք, բոլորի մոտ դա արտահայտվում այդպիսի մի… Եկեք բոլորը հայ են, հա, ասպա ոնց որովն էլ է հայ են, էլ է հայ և այլ է։ Այո, այո, ուրեմն ես նախապես ասեմ, առանց վախենալու, որ գտնում եմ, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ոչ այդքան, չգիտեմ դուք մեղ դա գրեք, բայց ասում եմ, ոչ այդքան գրագետ կազմակերպություն է, եւ բոլոր դա գիտեմ, որ Թուրքիան եւ Ադրբեջանը հովանավորում են այդ կազմակերպությունը, որտեղ ոնց կարող է լինի Իսպանիան, Իտալիան, Անգլիան, Ֆրանսիան միասին վերցրած, չունի այդքան ասլի, դա ինչքան ունի Թուրքիան, դա ուղղակի պարզ է, եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն երբ որ անցյալ տարի մեր հայկական թառը տվեց Ադրբեջանին, դա մեզ համար եղել է արդեն այնպիսի մի հարված, որ այնտեղ մասնագետ չկա, անգամ մենք լինելով ուրիշ մասնագետ, փորձել ենք դիմել, որ ասենք ովքեր են այդ մասնագետները, որ որակավորել են թառը եւ այլն, եւ պատճառը դա եղավ, որ մենք դադարեցրել ենք այդ աշխատանքը, որտեղ ահագին աշխատանք արել ենք, որպեսզի ՅՈՒՆԵՍԿՕ-ին մենք դա ներկայացնենք, բայց հիմա շատ ենք մտածում, մի գուցե մենք իզուր դադարեցրեցինք, որտեղ սկսել ենք շատ այդպես ճիշտ ճանապարհով, եւ այսքան տարվա մեջ նվաճումներ շատ մեծ հաղթանակներ ունենք, մտածում ենք, որ պետք է վերականգնել, բայց ոչ թե որպես մենակ մենք անհատ մեր կազմակերպությունը, այլև ներգրավենք եւ պատմաբաններին եւ յուրիստներին, որպեսզի ինչ որ ավելի գրագետ դա մատուցենք, որ տեղ չունենան, որտեղ կարելի է խցկվել, մտածում ենք դրա մասին։ Բարի, ուրեմն եւ իմ վերջին հարցը, չգիտեմ լրագրողները ինչպես, դա ինձ արդեն որպես շուն պահովի հետաքրքրում, դուք իհարկե գերմանական հովաշան մասին այդքան էլ դրական չեք խոսում, ես հովաշան եմ, տանը կարողանում եմ պահել, տակ հարց եք տալի, թե… Այո, հարց եմ տալիս,
Եվ շատ վարժեցվում է, մենք գիտենք, որ Ռովաշինը ֆելացի է, որովհետև հնարավոր է վարժեցնել։ Գամփրի հետ կապված, գամփրի ընտանը հնարավոր է պահել, թե չէ, գամփրի թողնում ենք, այդ հարցը չեն շոշափում, մեծ է թե ոչ, հնարավոր է արդյոք տանը պահել և հնարավոր է արդյոք վարժեցնել։ Ամիջապես սկզբից գամփրից սկսեմ, բայց անպայման Ռովաշան մասին կասեմ։ Գիտեք ինչ կա, գամփրը նման է եւ մեր ազգին։ Չմոռանանք, որ մենք ազատասեր ազգ ենք։ Եվ մեզ համար վանդակ կոչեցալ անգամ բնակարանը, մեզ նեղում է։ Գալիս է մի տարիքը բոլորիս մոտ, որ ասում ենք, Երանի չէ թողնեմ քաղաքը, գնամ սեփական տանը ապրեմ, հողի վրա ապրեմ, դուս գամ, թարմին լինի, դա տենց հայ չկա, որ դա չասի։ Գամփրը բնակարանում, դա ուղղակի իր համար ինքը կապրի, բայց ինքը մեղք է։ Որտեվ այդ առաջի հարցը, իսկ ոչ դուք ասեցիք գերմանական վարժանը համատեն, ոչ թե ես ինչ-որ բացասական բան ասեցի, արտակարգ շուն է Ռովաշունը գերմանական, մեծ աշխատանք է խոսքը, ինքը վարժեցնում է, որտեվ նա ստեղծվել է, որ մի հատ սենց, ինչ ասեմ, սիգնալ ինքը ծառայի մարդում, գամպրը արդյոք վարժեցվում է, թե նա ինստինկտներն են, գամպրը չի վարժեցվում, միայն դաստիրակվում է, դաստիրակում է, որպես եւ երեխային ենք մենք դաստիրակում, գամպրին պետք է դաստիրակել, ասել ինչը կարելի է, ինչը չի կարելի, եւ իր հետ չի կարելի խոսալ գոռալով, իր հետ պետք է զրուցել, հետո երբ որ դու իրան կանչում ես, օրինակ գերմանական Ռովաշունը անմիջապես կմոտիկանա, կնստի, իսկ գամպրը անպայման գոնե մի 30-40 վայրկյան կգնա, չգիտեմ դեռ ծաղիկ կհոտոտի, թե ծառի մոտ կփրփրա, պահպանում է իրան հատակը, բնավորությունը, եւ ես գնահատում եմ, որտեղ նա ունի բնավորություն, սեփական եսը, եւ ասեմ, եթե դու իրա հետ կոպիտ ես վարվում, նա ոչ թե քեզ կդավաճանի, նա քեզ կար համարի։ Ահա, այսպիսի հարց, այդ որ դու գնում եք ցուցահանդեսների եւ այլն, կա այնտեղ այդպիսի կատեգորիա, ինչպես մենք գիտենք, ասենք վայրի ծաղիկ եւ մշակված ծաղիկ, ասենք թե վարդը եւ չգիտեմ մեր կակաչի գորը, կան արդյոք այդպիսի կատեգորիա վարժեցվող շներ եւ այդպիսի, ասենք աբորիգեններ, որոնք չեն վարժեցվում, այդ կատեգորիան արդյոք մինուս չի, թե պլյուս է։ Գիտեք, անգամ երբ որ սովետական միությունը գոյություն ուներ եւ կառույցը շատ ուժեղ էր, ԴՕՍԱՖ, այն ժամանակ ԴՕՍԱՖներ եւ որսով միությունը, ուրիշ կառույցներ չկային, բոլոր շների համար ծառայողական պարտադիր էր վարժեցնելը, միայն դե էլի եմ շեշտում, դա սխալ էր, որ սովետում ասում են Կավկաս Կրավչարկը, սաղին մի թույլատրվում էր ընդամենը 3 պարագավ, որ ինքը կարողանա կողքդ քայլի, որովհետեւ համարում են, որ իրան անհնարին է, չէ, կարելի է, եւ հիմա միջոցներ կան աշխարհում, եւ ոսանկով են անում, եւ ծեծելով են անում, եւ կարան չկերակրեն, մի 7 օր հետո կերակրես, ինքը Լենին պապելի անգիր կասի, բայց այդ իր համար նշանակում է կոտրել իր բնավորությունը, եւ այն աշխատանքը, որ ինքը կատարում է, դա կազդի աշխատանքի վրա, եւ ցուցահանդեսում կան որ շներ, որ պետք է անպայման ունենան դիպլոմ, որ անցել են վարժեցում, առանց դրան չի ընդունվում ինքը ցուցահանդեսի, դա դոբերմաննա, ռոտվելերնա, գերմանական բաքսուր, ահա, եւ կան շներ, որ այդ դիպլոմը անհրաժեշտ չի եւ կարա մասնակցի, դա կոչվում է, դա դրանք եւ մեր հայկական գամպրը, դա թուրքմենական ալաբայը, այդպես։ Հասկանալի եմ, այսինքն աբորիգեն շները կարելի այդպես ասել, բոլոր աբորիգեն շներն են դժվար վարժեցվում։ Այո, այո, դժվար են վարժեցվում, անգամ դեզ ասեմ, որ իրանք, գիտեք, ինքնուրույն ամեն ինչ գիտեն, ինչ պետք է անեն, գիտեն, թե ինստինկտներն են ուժեղ, պարզա, որ դա ինստինկտն է ուժեղ, ուստի անպատճառ չի իրան ուղղություն տաս, նա կարա ինքնուրույն որոշում կայացնի, անգամ դու իրան կանչես, ասես մի գնա, բայց հետո կտեսնես, որ նա ճիշտ էր, նա այնպիսի մի բան նկատեց ու այնպիսի մի ստրատեգիա, լավ, իսկ ընտանիքի մարդու համար վտանգավոր չի արդյոք աբորիգեն շուն պահելը։ Ուրեմն նաեւ զարմանալի բան է, այդքան աբորիգենների մեջ թող ոչ մեկը չի համարի, որ մենք հայ ենք, դրա համար եմ ասում, բայց ասեմ, համար առաջի շուն ընտանիքի համար դա հայկական գամփրա, օրինակ անգամ մոնղոլական բանխարը, որ էլի աբորիգենա, նա կարա ագրեսիա ցուցաբերի, ալաբայը, որը էլի հին ցեղատեսակ է, էլի կարա ագրեսիա
Հայկական գամպր ընտանիքի նկատմամբ ագրեսիա չի ցուցաբերում, շատ է հարգում ընտանիքի կնոջը, երեխաներին ուղղակի պաշտում է, բայց ենթարկվում է տղամարդուն։ Կինը կարա կերը ակրի ամեջ, կգալի տղամարդու ոտերի տակը կպարկի, և ինքը ինչու է այդպես հիմա հետաքրքրությունը մարդկանց մոտ սկսել, որ նա ագրեսիվ չի մարդու նկատմամբ ընտանիքին կարող է պահել, նա երեխաների հետ միասին համարի այդ իր ունեցվածքը, և երեխաներ կան արդեն եկան, ոնց ասեմ, մեծ շուն կարա վրեն նստի աչքը, բայց գերմանական հոլվաշանը պետք է ասեմ, էլի ինչքան էլ քո ընտանիքում ա քո երեխեքին գիտի, էլի տերը շատ անգամ զգոնա, որտեվ չգիտես մի րոպե ինչ կարա գլխում կատարվի, պտենց ա։ Ես լավ եղավ, մենք չենք համեմատում, դա էլ իր բնավորությունն ա, դու չես կարա դասես դա վատ ա, ոնց որ կներեք չինական պեկին էսը, գիտեք փոքրիկ շունը տանել չի կարողանում երեխաներին, և բոլորը դրա մասին գիտեն։ Շատ բարի, մեր ասուլիսը շատ երկար էր, շատ հետաքրքիր էր, շատ շնորհակալություն և մասնակիցներին և ձեզ։ Ու երևի վերջում պետք է շնորհավորեմ ամբողջ մեր ազգին և ամբողջ մոլորակին, ցանկանամ մեզ բոլորիս, մարդկանց, մարդկությանը, խաղաղություն, անպայման, միմյանց հարգանք, նորից եմ շեշտում, լինենք մի քիչ ավելի ճկուն, լինենք մի քիչ ավելի դիվանագետ, օգուտ մեր երկրին, սիրենք մեր երեխաներին, պաշտենք մեր ծնողներին, և իրար նկատմամբ շատ հարգանքով լինենք, իսկ ասեմ անգամ դուրս, որ գնում ենք Հայաստանից դուրս, այն ինչ որ բացասականը մեր տան մեջ, աշխատենք ավելի մեղմ ձևի մատուցենք, ոչ թե դա որպես հպարտություն ամեն անգամ հանենք դուրս, այն որ ասում տանը աչքն էլ կարանք հանենք, բայց դուրս արժի, որ մենք ավելի լինենք համախմբված և միմյանց սիրենք, այդպես կասեմ։ Շատ շնորհակալություն, ձեզ հաջողություններ, մեր շունիկներին հաջողություններ, մեր գամփրին հաջողություններ։